Ես ողջունում եմ իմ եղբայրներին ու քույրերին, իմ մայրերին ու հայրերին. Я приветствую вас, мои гости, гости Армении, братья наши, братья, которые готовы были приехать сюда, встать рядом с братьями по Христу и воевать за эту землю. Спасибо и низкий поклон вам, братья. Իմայ ժողովուրդ, հոգիսուս սիրտս երկու մասի է բաժանվել։ Այն մի մասը չի կարողանում ուրախանալ ու ժպտալ նույնիսկ, որովհետև երեխեքս են զոհվել, ախպերներս են զոհվել։ Այն մյուս մասը արդեն ուրախանում է, որովհետև հավաքվել ենք մի գործի համար, որ պետք է առաջ տանենք, որ պետք է ծնկի իջած մեր ազգը ոտի հանենք, որ պետք է հրազենով վիրավորած զինվորներիս ու եղբայրներիս ու հայրերիս ու ամոքենք ու այն վիրակապերով կապենք, բուժենք ու նորից կաղնասնենք շարք։ Ես երկար չեմ կարողանում ու գեղեցիկ չեմ կարողանում խոսամ, որովհետև իմ, կակ սկզալ մոյ բրատ, ես տոժը ոյն, ես էլ իմ ազգի ոյնն եմ, ես ունեմ երկու հայրենիք, Հայաստան և Ռուսաստան։ Ես միտքը, որ իրար միասնենք ու միանանք միության մեջ, ոչ թե կազմի մեջ, ծնել է մեր մեջ, մեր սենց փոքր կազմով ու որոշեցինք, որ այդ շարժումը սկսենք, որովհետև այլ ընտրանք չկա, այլ ընտրանքը տեսանք, ոնց գեղեցիկ, բերանները փակ, մյուս տերությունները լուրջ սպասում էին, թե երբ պետք է 95 միլիոնանոց գազանը կուլտա 2 միլիոնանոց գազանին, նա տիպեն, չկարեցան, որովհետև հոգի ունենք, ինչքան էլ թշնամի ունենանք ներսից, մենք ավելի հզոր ենք, հարուրատ գնդացիր դեմ տան մեզ, կդեմ այդ մեր ճակատներին կմիացնենք ու կասենք դեկրակեք, բայց հետևներս մեզ փոխարինող կան, ջահելներ կան, որ այսօր եկել են, ես ձեր տեսակին մեռնեմ, ձեզ մեռնեմ, այն նրանք, ովքեր տանում են, բռնում են, նորից բաց են թողում, ես ձեր տեսակին ղուրբան, ողջունում եմ ձեզ, առաջ Աստված, ժողովուրդ ջան,